Ելույթի համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Սիրելի հայրենակիցներ, այս հանրահավաքը և ընդհանրապես մեր համաժողովրդական շարժումը համեմատվում է 88 թվականի հետ։ Սա կարծեք թե լավ բան է, բայց ինձ դա չի ուրախացնում, ինձ չի ուրախացնում այն պատճառով, որ անկախության 18-րդ տարում մենք ստիպված ենք նորից բռնել հեղափոխական ճանապարհ, մենք, մեր ժողովուրդը։ Ընտրությունը պիտի լիներ հանդարտ, օրինական մի պրոցես, որտեղ ընդամենը տեղի է ունենում իշխանության փոխանցում նախորդ իշխանությունից հաջորդ իշխանության։ Ես կերազեի ապրել ահա այսպիսի երկրում, որտեղ իշխանությունը փոխանցվում է միայն այս եղանակով։ Պետություն, որտեղ յուրաքանչյուր իշխանություն դնում է իր քարը պետական կառույցի վրա և հանդարտ արժանապատիվ հեռանում։ Իշխանություն, որը փոխարինում է նրան իր քարը դնելու այդ պետական կառույցի վրա։ Ես կերազեի, որ մեր ընտրարշավում չհնչեին փոխադարձ վիրավորանքներ, մեղադրանքներ, կծու խոսքեր, եթե այս ամենը կա, դա մեր դժբախտությունն է։ Եթե այսօր կրքեր են բորբոքվում մեր ընտրություններում, դա մեր դժբախտությունն է։ Դա նշանակում է երկու բան։ Առաջին, չեն իրականացել 88 թվականի համաժողովրդական շարժման գերագույն նպատակները, ազատ, անկախ, արժանապատիվ պետություն ունենալու իրականությունը, չի իրականացած։ Երկրորդ, դա նշանակում է, որ մեր պետությունը դեռևս նորմալ պետություն չէ։ Նորմալ պետություն չէ, որտեղ քաղաքական ընդդիմախոսները հարգեին իրար, քաղաքական ընդդիմախոսները խաղային նույն խաղի կանոններով, այլ ոչ թե մեկը խաղար շախմատ, մյուսը կիկբոքսինգ։ Այսօր մի զարմացեք, սա պատկեր չէ, սա իրականություն է։ Այսօր մեր ժողովրդական շարժումը խաղում է շախմատի խաղի կանոններով։ Մեր ընտրարշավը ոչ այլ ինչ է, եթե ոչ պարզ երկխոսություն ժողովրդի հետ։ Ուրիշ միջոցառում մենք չունենք։ Եթե հրապարակումներ ենք անում, եթե տեսահոլովակներ ենք թողարկում, եթե հանրահավաքներ ենք անում, ընդամենը մեկ բանի համար՝ զրուցելու ձեզ հետ։ Իշխանությունները խաղում են բոլորովին այլ խաղի կանոններով։ Ինչ խաղ կուզեք դրան կոչեք, կիկբոքսինգ, ռեգբի, բայց խաղ, որը ոչ մի կապ չունի ոչ ինտելեկտի, ոչ օրենքի, ոչ արժանապատվության հետ։ Ես կերազեի, որ իշխանության փոփոխության ընթացքում երկրում կտրուկ փոփոխություններ չլինեին, նոր կարգեր չհաստատվեին, այլ դա լիներ մի էվոլյուցիոն ընթացք, որը պիտի բերեր վերջնական կատարյալ ժողովրդավարության, կատարյալ տնտեսական ազատության և մարդու ունակությունների դրսևորման կատարյալ հնարավորության։ Դա երկար ժամանակ էր պահանջում և նորմալ պետություն ունենալու պարագայում դա լիովին իրականանալի խնդիր էր։ Այժմ ես ուզում եմ մի քանի խոսք ասել իմ մարզային այցելությունների մասին։ Թվում էր, թե Երևանում ամեն ինչ արդեն ընթացքի մեջ է, ժողովուրդը տեղեկացված է,
Եվ մենք խնդիր չունենք, եւ այդպես էլ կա։ Այս հանրահավաքը դրա լավագույն ապացույցն է։ Մարզերում մի քիչ վիճակը այլ էր։ Նրանք հեռու են, ապատեղեկացված եւ դիրում էր բոլորովին այլ մտնոլորտ, բայց մեր հանդիպումների ընթացքում մենք աստիճանաբար կարողացանք շատ տեղերում ստեղծել նույն այն մտնոլորտը, որ կա այստեղ։ Այսօր մարզերում նույնպես ժողովուրդը գիտակցում է իր անելիքը փետրվարի 19-ին։ Սա, ես կարծում եմ, մեր ամենամեծ ձեռքբերումն է։ Եվ ինչ է կատարվում։ Քանի գնում իշխանությունները ավելի են կոշտացնում իրենց քայլերը մեր դեմ։ Ինչու՞, որովհետև մեր խոսքը տեղ է հասնում։ Մեր խոսքը համոզում է ժողովրդին։ Դա նշանակում է, մեր խոսքը ճշմարիտ խոսք է, իսկ ճշմարիտ խոսքից իշխանությունները վախենում են։ Անցել են բոլորովին այլ մեթոդների, փորձում են խանգարել մեր ամենափոքրիկ հանրահավաքներն անգամ, պրովոկատորների, խուլիգանների միջոցով, տեղական իշխանիկների, քրեական տարրերի միջոցով։ Ինչևէ, մենք դրանք հաղթահարում ենք խուսափելով անցանկալի դրսևորումներից, շատ քաղաքավարի կերպով։ Դա էլ չի հաջողվում, դա էլ չի հաջողվում։ Դա ընդհանրապես խոսում է մեկ բանի մասին։ Իշխանությունները արդեն տանուլ են տվել այս ընտրարշավը։ Այս ընտրարշավը դրանք տանուլ են տվել, այլապես չէին վախենա խոսքից։ Ինչ է պատահել։ Մենք խոսում ենք ժողովրդի հետ։ Դուք էլ խոսեք։ Դուք ավելի շատ հնարավորություններ ունեք։ Ինչ կարիք կա բռնություններ գործադրելու։ Դուք խոսեք, դուք համոզեք։ Ինչից եք վախենում։ Եթե վախենում եք, նշանակում է վախենալու բան ունեք։ Նշանակում է, դուք չեք հավատում ձեր անկեղծությանը։ Նշանակում է, դուք ձեր հոգում ինչ-որ բաներ եք թաքցնում։ Ես հիմա կհրապարակեմ 10 տարի թաքցված այդպիսի մի փաստ, մի մեծագույն դավադրություն Հայաստանի Հանրապետության հանդեպ, որը խոսակցությունների առարկա եղել է, շշուկներ եղել են այս հարցի մասին, բայց իշխանությունները նախագահի, վարչապետի, արտաքին գործերի նախարարի բերանով մշտապես հերքել են այս փաստը։ Չկա եւ վերջ։ Դա Մեղրիի եւ Ղարաբաղի փոխանակման հարցն է։ Այսօր այդ դավադրությունը բացահայտված է։ Հայկական ժամանակթերթում տպագրված է այն պայմանագիրը, որ Ռոբերտ Քոչարյանը, Վարդան Օսկանյանը, պաշտպանության նախարար, այն ժամանակ անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը պատրաստվում էին ստորագրել Ադրբեջանի հետ։ Փաստաթուղթը վավերական է, գոյություն ունի։ Ես այդ փաստաթղթից կկարդամ ընդամենը երկու հոդված։ Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո սա լավ հոդվածն է։ Նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը փոխանցվում են Հայաստանի Հանրապետությանը։ Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո Մեղրիի շրջանը 88 թվականի սահմաններով փոխանցվում է Ադրբեջանի Հանրապետությանը։ Հինգերորդ հոդվածը արդեն մարամասնում է Մեղրիի հանձնողը։ Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո սկսվում է Մեղրիի շրջանի բնակչության և ներկայումս Աղդամի, Ֆիզուլիի, Ջեբրայիլի, Գուբատլիի, Զանգելանի, Քելբաջարի, Շահումյանի շրջաներում բնակվող հայերի անվտանգ և կամավոր տեղափոխում, այսինքն այն ազատագրված տարածքներով տեղահորված հայերը, Մեղրու շրջանի հայությունը և ազատագրված շրջանների հնագեցված հայությունը։ Ուրեմն, բնակվող հայերի անվտանգ և կամավոր տեղափոխումը Հայաստանի Հանրապետության տարածք։ Այդ տեղափոխությունը պետք է ավարտվի Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Այդ տեղափոխության պլանավորումն ու իրականացումը պետք է կատարվի միջազգային դիտորդական առաքելության հսկողությամբ, որը նախատեսված է Սույն համաձայնագրի 10-11-րդ հոդվածներին համապատասխան։
Մեղրի շրջանը առաջին հերթին կբնակեցվի այդ հակամարտության հետևանքով տեղահանված Ադրբեջանի քաղաքացիներով։ Մնացած հոդվածները 18 հոդված է պայմանագիրը։ Տեխնիկական բնույթի հոդվածներ են, ազատագրված տարածքների վերաբնակեցման, չգիտեմ, դիտորդական առաքելությունների, խաղապահուջերի եւ այլ հարցերի մասին։ Ահա այս համանձնագրի էությունը։ Դուք հիշեք, քանի անգամ Ռոբերտ Քոչարյանը եւ խորհրդարանում եւ հեռուստաէկրաններից, քանի անգամ Ոսկանյանը, քանի անգամ մյուս նախարարները, այդ թվում Սերժ Սարգսյանը ասացին, այդպիսի բան չկա, չի եղել եւ չէր կարող լինել։ Հիմա ես ուզում եմ ավելի մանրամասնել, թե սա ինչ պայմանագիր է։ Թվում է առաջին հայացքից, թվում է, թե ինչ է պատահել։ Հրաշալի պայմանագիր է։ Հայաստան այսօր 30,000 քառակուսի կիլոմետր է, դառնում է 35,000 քառակուսի կիլոմետր։ Ղարաբաղը, Լաչինը միացվում է Հայաստանին, Մեղրին հանձնվում է Ադրբեջանին։ Իսկ 30,000 քառակուսի կիլոմետրի փոխարեն Ռոբերտ Քոչարյանը եւ Վարդան Օսկայանը մեզ նվիրում էին 35,000 տարածք։ Ինչ վատ բան կա սրա մեջ։ Բայց տեսնենք, թե դա ինչ Հայաստան է։ 35,000-անոց Հայաստան։ Այսօրվա Հայաստանի սահմանները, ընդհանուր երկարությունը 1254 կիլոմետր է, որից 787 կիլոմետր Ադրբեջանի հետ սահմանն է, ներառյալ Նախիջևանի սահմանը։ Թուրքիայի սահմանը 268 կիլոմետր, Վրաստանի սահմանը 164 կիլոմետր, Իրանի սահմանը 35 կիլոմետր։ Երբ Հայաստանը դառնում է 35,000 քառակուսի կիլոմետր, ինչպես քիչ առաջ ասացի, Ղարաբաղը եւ Լաչինը մցնելով, Մեղրին հանելով, ստանում ենք հետեւյալ պատկերը։ Հայաստանի սահմանները, ընդհանուր երկարությունը, դառնում է մոտ 1700 կիլոմետր, այսօր 1254 կիլոմետր է։ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սահմանները դառնում են 1436 կիլոմետր։ Իրանի հետ սահմանը մենք կորցնում ենք։ Իրանը մեզ այլևս դրկից հարևան պետություն չի լինում։ Մնում է, ուրեմն, 164 կիլոմետր Վրաստանի հետ սահմանը։ Բայց եթե դուք պատմությանը կամ այսօրվա իրականությանը ծանոթ եք, այդ սահմանի մի զգալի մասը Վրաստանի կողմից բնակեցված է նորից ադրբեջանցիներով, Մարնեուլի եւ Բոլնիսի շրջանները։ Ուրեմն, եթե դա էլ հանում ենք, Հայաստանին մնում է թուրքա-ադրբեջանական այս շրջափակման մեջ մի 40 կիլոմետրանոց պատուհան դեպի Վրաստան, դեպի Ախալքալաք, ուրիշ ոչինչ, այսինքն 1700 կիլոմետրից 1600 մոտ 50-60-ը մենք շրջապատված ենք լինելու թուրքերով եւ ադրբեջանցիներով, միակ պատուհանը դեպի արտաքին աշխարհ մնում է Ախալքալաքի այդ հատվածը 40-ից 50 կիլոմետր։ Մեկ ճանապարհ ընդամենը։ Մեկ ճանապարհ առանց երկաթուղու։ Այս դեպքում ոչ թե 35,000, եթե Հայաստանին տային անգամ 50,000 քառակուսի կիլոմետր տարածք, Հայաստանը կդադարեր պետություն լինելուց։ Ցանկացած պահի բոլոր ճանապարհները կփակվեին, բոլոր խողովակները կփակվեին եւ մենք կմնայինք մենակ կտրված աշխարից եւ մատնված սովի ու գործամման։ Միթե 90-ական թվականների սկզբի վիճակը քիչ էր, որպեսի Ռոբերտ Քոչարյանը, Վարդան Օսկանյանը, Սերժ Սարգսյանը հասկանային, թե ինչ է նշանակում Իրանի հետ ունեցած 35 կիլոմետրանոց այդ միջանցքը։ Եթե այդ միջանցքը չլիներ, ի՞նչ հաղթանակ Հայաստան չեր լինի։ Այդ միջանցքն էր, որ մեզ 2 տարի կերակրեց, ապահովեց մեր կենսը, ապահովումը, որի շնորհիվ մենք կարողացանք, այո, եւ պետությունը պահել, եւ հաղթանակներն ապահովել։ Եթե ասում եմ, ուրիշ ոչինչ չլիներ, իրենց աչքի առջև է տեղի ունեցել,
իրենք են տեսել դրա շնորները, այդ միջանցքի շնորները Իրանի հետ։ Եվ այսօր նրանք կարող էին գնալ այսպիսի խելագարության, ազգային դավաճանության, դավադրության, ինչ անուն կուզեք տվեք։ Ես այս պայմանագիրը, այս պայմանագրին ծանոթանալուց հետո ես պիտի խորագույն հարգանքս հայտնեմ մի չափազանց իմաստուն մարդու, դա Հեյդար Ալիևն է։ Չզարմանաք, եթե այս մարդը գնացել էր այսպիսի պայմանագիր ստորագրելու, դա պետք է դիտվի, որ մեր ժամանակների ամենաիմաստուն, ամենախելացի քաղաքական գործիչն է եղել։ Հասկացել է, թե ինչ է նշանակում իր համար այս պայմանագիրը։ Ասում են, որ Ադրբեջանում գտնվել են մարդիկ, որ խանգարել են Ալիևին իրականացնելու այս ծրագիրը։ Այդ մարդիկ հիմարներ են։ Հայաստանում այս դավադրությունը խափանվեց երկու մարդու շնորհիվ։ Եվ նրանք մեր մեծագույն պատիվը պետք է մատուցենք այդ երկու մարդուն։ Դա Կարեն Դեմիրճյանն էր և Վազգեն Սարգսյանը։ Որոնք անվտանգության խորհրդի նիստում խափանեցին այս ծրագիրը և դրա համար դրա գինը նրանց կյանքն էր, որ վճարեցին։ Իրենք, ասում եմ, Կարեն Դեմիրճյանը և Վազգեն Սարգսյանը, ես սա հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, խափանեցին այս դավադրությունը, այս դավաճանությունը իրենց կյանքի գնով։ Եթե մեր հետաքննության մեջ այս հարցը չի դիտվել որպես 27-ի ոչռագորդության ամենահավանական մոտիվներից մեկը, ապա դա միայն այն պատճառով, որ հետաքննության մարմիններին հայտնի չի եղել այս փաստաթուղթը։ Փաստաթուղթի հրապարակումից հետո ես վստահ եմ, սա լինելու է 27-ի ոչռագորդության բացահայտման ամենակարևոր մոտիվներից մեկը։ Հիմա կասեք, այստեղ ցարտեն պատմություն է անցել, է թե թանկ գներով խափանված։ Հիմա ինչ կարիք կա խոսել այս պայմանագրի մասին։ Կա կարիք, կա, որովհետև դժբախտաբար այս պայմանագիրը, թեև չիրագործված, ունենալու է իր լրջագույն հետևանքները։ Այստեղ պարունակվում է երկու տարր, որը չափազանց վտանգավոր է մեզ համար Լեռնային Ղարաբաղի հարցի հետագա կարգավորման գործընթացում։ Դրանցից մեկը, ուշադրություն դարձրեք, առաջին հոդվածին ասվում է, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը փոխանցվում են Հայաստանին։ Շուշիի շրջանը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի անբաժանելի մասն է եղել միշտ։ Ինչու է հանկարծ Շուշիի շրջանը առանձնացվել այս աշխարհագրական, քաղաքական, պետական միավորից։ Սա ունի հեռահար նպատակ։ Ադրբեջանցիները միշտ էլ փորձել են այս շրջանը առանձնացնել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացից։ Դա նրանց չի հաջողվել մեր օրոք։ Մեր օրոք ոչ մի փաստաթղթում Շուշիի շրջանը չի առանձնացվել Լեռնային Ղարաբաղից։ Սա առաջին փաստաթուղթն է, որը Ռոբերտ Քոչարյանի ձեռքով, Վարդան Օսկայանի ձեռքով, Սերժ Սարգսյանի ձեռքով նվիրագործել է ադրբեջանցիների երազանքը։ Այս դժվարությունը մենք դեռ շատ մեծ ջանքերի գնով միայն կարող են հաղթահարենք, որովհետև սա արդեն մտել է, սա այլևս դուրս չի կարող գալ։ Կա դրանից շատ ավելի մի վտանգավոր տար, որը դեռ մեզ առջև մեծ խոչընդոտներ է առաջացնելու Ղարաբաղի հարցը կարգավորելու գործում։ Բայց դա այնքան վտանգավոր է, որ ես դրա մասին այստեղ չեմ խոսի, որպեսզի ադրբեջանցիներին մտքեր չհուշեմ։ Հեռ, հեռ, հեռ,
Ես չեմ ուզում երկար խոսել, իմ ընկերները ինձ օգնեցին, ամեն ինչի մասին ասեցին, եւ իմ ծրագրերի, եւ մեր մտադրությունների, կարճ մի քանի բան միայն. Մենք պետք է գիտակցենք, թե ինչի միջև ենք ընտրություն կատարում, ում եւ ում միջև։ Մի կողմից Սերժ Սարգսյանն է, իշխանությունների ներկայացուցիչը, ավազակապետության այս 10 տարվա ռեժիմի կարկառուն դեմքը, հիմնադիրներից մեկը, երկու հիմնական պարագլուխներից մեկը։ Ես չեմ ասում արդեն ինչ է արվել այդ 10 տարիների ընթացքում, ինչ որ պետք է ասվեր, ես ասել եմ, ավելին է արվել։ Սա հանցագործության խնդիր չէ, հարստացման խնդիր չէ, երկիրը թալանելու խնդիր չէ, սրանք բոլորը էական են, ինձ համար շատ ավելի էական է այլ բան։ Սրանք պղծել են մեր հայրենիքը, ոտնահարել են մեր արժանապատվությունը, սրանք արհամարել, կամահրել են մեր մշակույթը, սրանք մարդիկ են, որոնք Հայաստան են եկել քոչվորի հոգեբանությամբ, քոչվորի հոգեբանությունը ավերել, ամայացնել նվաճված տարածքը, վստահ լինելով, որ նրանք կգտնեն մի այլ տարածք իրենց թալանը ավերը շարունակելու համար։ Ուրիշ հոգեբանություն սրանց մեջ չկա։ Ինձ համար, ասում եմ, ամենամեծ վիրավորանքը մեր ազգային արժանապատվության ոտնահարումն է, որ կատարվել է նրանց կողմից։ Պղծվել են մեր բոլոր սրբությունները։ Ես մարզերում մի քիչ ավելի, ինչ ասեմ, մտերմիկ եղանակով եմ ժողովրդի հետ խոսում, մի փոքր պատկերներով, այլապես դժվար է հասկացնել։ Ես ասում եմ, այս մարդիկ մեր հոգուն անտեղյակ, մեր մշակույթին անհաղորդ, ձեր հոգսերի նկատմամբ անտարբեր մարդիկ են։ Նույնիսկ իրենց ամենա թուլացած պահերին, երբ աշխատանքից դուրս են եկել, ընկերական շրջապատում են, նրանց հաճույքները, նրանց հանգստության, հանդարտության տրամադրությունները բոլորովին այլ են, քան մերը։ Նրանց համար Կոմիտաս գոյություն չունի, Արամ Խաչատրյան գոյություն չունի, Չարենց, թեև մեկը դպրոցական դասագրքից սերտել էր, արտասանում էր, բայց Չարենց գոյություն չունի։ Մի լրագրողներից մեկը մի հրաշալի բան էր ասել, Չարենցը Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի համար 1000 դրամանոցի վրա պատկերված պատկերն է։ Մի բան էլ, իսկ Կոմիտասը նրանց համար ոչ թե կոմպոզիտոր է, այլ փողոց, որտեղ կարելի խանութներ բացել, շենքեր կառուցել, հողահատկացումներ կատարել, ուրիշ ոչինչ։ Ուզում եմ մի երկու խոսք ասել նրանց այդ վերաբերմունքի մասին, մեր մշակույթի, իսկապես մեր կրթության, մեր ինտելեկտի նկատմամբ։ Մեկ թե երկու տարի առաջ Սերժ Սարգսյանը դարձավ Երևանի պետական համալսարանի խորհրդի նախագահ։ Լավ, նա կարող էր վարչապետ դառնալ, կարող է անգամ նախագահ դառնալ, չգիտեմ, ինչ ուզում է, բայց դա մի սրբություն էր, որտեղ նրա մտքով անգամ չպետք է անցներ այդ բանը անելու։ Դա նույնն է, թե Սերժ Սարգսյանը մի օր որոշի ամենայն հայոց կաթողիկոս դառնալ։ Եվ ճիշտ է ասվում, եթե որոշես կդառնա։ Ես ես համալսարանը չկարծեք չափազանցում եմ, ինձ համար շատ մեծ վիրավորանք է, ես համալսարանական եմ։ Ես համալսարան եմ գնացել իմ մտապատկերում ունենալով Հակոբ Մանանդյանի, Հրաչի Աճարյանի, Մանուկ Աբեղյանի այս հեղինակությունները։ Այդպիսի մարդիկ են ղեկավարել համալսարանը, այդպիսի մարդիկ են դասավանդել համալսարանում։ Եվ հանկարծ Սերժ Սարգսյանը դառնում է այդ բոլոր մարդկանց, նախկին բոլոր պրոֆեսորների, ակադեմիկոսների, մահացած թե ոչ, առաջնորդը, նրանց ղեկավարը, նրանց խորհրդի նախագահը։ Ասում եմ, ոչ մի տարբերություն չկար
Սերժ Սարգսյանը կլիներ այդ նախագահը համալսարանի խորհրդի, թե Սաշիկ Սարգսյանը, եղբայրը, ոչ մի տարբերություն, դա նույն վիրավորանքն էր, նույն արհամարանքը, նույն խոցը, որ պատճառել են մեր մշակույթին, մեր ինձ համար զարմանալին դա չէ, զարմանալին այն է, թե ինչպես է համալսարանը հանդուրժում այս խայտառակությունը։ Ես վիրավորվում եմ իմ համալսարանական ընկերների, կոլեգաների համար, ինչպես համալսարանը մեկ մարդու պես չկանգնեց այդ մեծ դահլիճում 1200 մարդ և թիկունքով չշրջվեց դեպի այդ նախագահը։ Համալսարանը, որը խորհրդային միության է տոտալիտար իշխանության ժամանակ, Հայաստանի ամենաազատախոհ ըմբոստ հիմնարկն էր, ըմբոստ, ամենաըմբոստ, երբ 1967 թվականին համալսարանը իր ուսանողներով և երիտասարդ դասախոսներով կարող էր ընդդիմանալ կենտկոմից ուղարկված մարդկանց, կենտկոմի քարտուղարներին, երկրորդ, առաջինը չէր եկել, ես մասնակցել եմ դրան, քարտուղարին, և նրան ստիպել, որպեսի Հայաստանի գերագույն խորհրդի պատգամավոր ընտրվի ոչ թե իրենց առաջարկած թեկնածուն, այլ մեր առաջարկածը, ուսանողների, այդ երիտասարդ դասախոսների, մենք առաջարկում էինք ակադեմիկոս Արտաշես Շահյանի թեկնածությունը և մենք հաղթեցինք։ Պատկերացրեք 67 թվականին համալսարանում, թե 68-ն էր, համալսարանում հնարավոր էր այսպիսի բան։ Եվ այսօր այդ համալսարանը, այդ ըմբոստ հզոր համալսարանը կրացել է այս կիսագրագետ մարդու առջև։ Ես չեմ չափազանցում, չեմ չափազանցում, համալսարանում ուսանում է 5-6000 ուսանող։ Ես չեմ պատկերացնում, որ այդ ուսանողների մեջ լինի մեկը, որ ավելի անգրագետ լինի, քան Սերժ Սարգսյանը։ Չկա այդպիսի բան։ Ասում եմ, սա ինձ համար, բացի այս բարքերի մաքրումից, օրինականության հաստատումից, նորմալ պետություն ստեղծելու խնդրից, ազգային արժանապատվության խնդիրը։ Մի բան էլ կա, ասում են մեր ժողովուրդը վախեցած է, և կա այդպիսի երևույթ։ Մենք էլ ենք այս հրապարակները վախեցածրանից 3-4 ամիս առաջ, դա աստիճանաբար դուրս եկավ, երբ հավաքվեցիք իրար գլխի, երբ տեսակ, որ հնարավոր է պայքարել այս իշխանությունների դեմ, դա հաղթահարված է Երևանում, դա հաղթահարված է Երևանի շրջակա 4 մարզերում, որտեղ բնակվում է Հայաստանի բնակչության 2/3-ը, Արարատի մարզը, Արմավիրի մարզը, Արագածոտնը, Կոտայքը, այստեղ սա հաղթահարված է։ Լոռիում ես եղել եմ, այնտեղ էլ շատ գիտակից մարդիկ կան, հրաշալի հանրահավաքներ մենք անցկացրեցինք Ալավերդում, Վանաձորում, մյուս քաղաքներում, բայց եկեք խոստովանենք, այդ վախը կա դեռևս, կա տեղական իշխանիկները, ոստիկանները, այնտեղ շատ ավելի անզուսպ են, շատ ավելի լկտի և կարողանում են վախեցնել մարդկանց, բայց սա չէ հարցը։ Ինձ զարմացնում է մի այլ բան, ապշեցնում, ամենաահավոր բացահայտումը, գյուտը, որ ես արել եմ այդ մարզերը այցելելիս, սա է, ինչու պիտի ժողովուրդը վախենա իր սեփական իշխանությունից։ Եթե ժողովուրդը վախենում է իր սեփական իշխանությունից, դա նշանակում է իշխանությունը վախեցնող իշխանություն է։ Իսկ որ իշխանությունն է վախեցնող, վախեցնող կարող է լինել երկու տեսակի իշխանություն։ Մեկը օտարի իշխանությունը, և եթե իշխանությունը վախեցնում է, ոչ մի տարբերություն չկա ժողովրդի համար, դա օտար իշխանություն կլինի, թե սեփական իշխանություն։ Ոչ մի տարբերություն չկա հայ ժողովրդի համար, թե ինքը վախենում է Աբդուլ Համիդից, Նիկոլայ Ցարից, Սադամ Հուսեյնից, թե Սերժ Սարգսյանից։ Ոչ մի տարբերություն, ոչ մի տարբերություն չկա։ Ուրեմն վախեցնող իշխանության մեկ տեսակը սա է, օտար իշխանություն, որը չի վստահում իր հպատակներին և ստիպված նրանց հավատարմությունը ապահովելու համար պետք է նրանց վախեցնի։ Մյուս իշխանությունը, որ վախեցնում է ժողովրդին, դա հանցագործ իշխանությունն է,
գող, ավազակ, ժողովրդի հաշվին ապրող իշխանությունն է, որը թաքցնելու բան ունի։ Եթե դու ազնիվ իշխանություն էիր, անկեղծ իշխանություն էիր, մաքուր իշխանություն էիր, ժողովրդին վախեցնելու խնդիր դու չունեիր։ Ժողովրդին վախեցնելու խնդիր չունեիր եւ հանգիստ կավարտեիր քո ժամկետը ու կհեռանայիր քաղաքական ասպարեզից։ Միայն այս փաստը, վախեցնելու փաստը, բավական է հասկանալու համար այս իշխանության էությունը։ Այսօր ձեր ընտրությունը կայանում է հենց այս երկու ընտրանքների միջև։ Մեկը այդ գող, ավազակ, մեր ազգային արժանապատվությունը ոտնահարող, վախեցնող, ես չեմ ուզում կծու խոսքեր ասել, վախեցնող իշխանությունն է, մյուսը այն ընտրանքն է, որ մենք ենք առաջարկում ձեզ, որպես ժողովրդի իշխանություն, որպես այս հորի բարքերը մաքրել խոստացող իշխանություն, որպես Հայաստանում օրինականություն, ազատություն հաստատող իշխանություն, որպես ձեր ազատությունը, ձեր քաղաքացիական քաջությունը հարգող իշխանություն։ Ինչու, մեկ դուք իրար հարց տվեք, հիշեք, ինչու մինչև 1998 թվականը դուք վախեցած չիք։ Ինչու վախեցած չէր մեր ժողովուրդը։ Բոլորը առյուծ էին կտրել։ Մարդ չկար, որին չքննադատեր, չբզկտեր, չհոշոտեր։ Համալսարանը դարձել էր, չգիտեմ, մի հեղափոխական բույն։ 60 թերթ էր հրապարակվում, 2 թերթ էին ինձ պաշտպանում, մնացած ինձ մորթում էին։ Բայց ես դրանով եմ հպարտ։ Մի կարծեք, որ դրանից ես վատ եմ զգացել։ Ես դրանով եմ հպարտ։ Ես ունեցել եմ այնպիսի երկիր, ես ղեկավարել եմ այնպիսի երկիր, որտեղ քաղաքացին չի վախեցել արտահայտելու իր կամքը։ Ես գալիս եմ ահա այդ երկիրը վերականգնելու համար։ Այո, ես իմ ելույթ ավարտում եմ այս շեշտադրությամբ։ Ես գալիս եմ, որպեսի դուք, այլևս երբեք, 1000 տարի անցնի, իշխանություններից չվախենակ, ոստիկանից չվախենակ, հարկահանից չվախենակ, որպեսի ամեն ինչ լինի միայն օրինական կարգով, որպեսի ես ձեզ վերադարձնեմ ձեր ազատությունը, որպեսի դուք ինձ որքան հնարավոր է կարողանաք քննադատել։ Միայն սրա համար եմ գալիս։ Ինձ համար, եթե կուզեք իմանալ պետությունից, անկախությունից, բարեկեցությունից, հարթամությունից, բարգավաճումից առավել թանկ է ազատությունը։ Եվ ես կուզեի, որ մեզ ազատության հրապարակը այս շքերթից առաջ, որ հիմա տեղի ունենալու, վանկարկեր ազատություն բառը։ Ազատություն! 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 Ազատություն!
դուք կատարում եք ձեր պարտքը, ես եւ իմ ընկերները ոչինչ չենք խնայում, մինչև վերջ կատարելու մեր պարտքը։